Այսօր, ապրիլի 19-ին, Գարեգին երկրորդ ամենայն Հայոց Կաթողիկոսն ընդունեց Վերածնունդ միջազգային 5-րդ մրցույթ-փառատոնի ժյուրիի անդամներին։ Ամենամյա այս մրցույթ-փառատոնն անցկացվում է Ամենայն Հայոց Կաթողիկոսի օրհնությամբ և Փյունիկ մարդկային ռեսուրսների զարգացման համահայկական բարեգործական հիմնադրամի հովանավորությամբ։ Հանդիպման սկզբում Տեր Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյանը Վեհապար հայրապետին ներկայացրեց փառատոնի ժյուրիի անդամներին։ 30 երկրից շուրջ 2500 մասնակից է ժամանել փառատոնին։ Աշխարհի տարբեր երկրներից եկած երաժիշտներն անցած 10 օրերի ընթացքում Գյումրիում վարպետության դասեր են անցկացրել, խրախուսել և ոգևորել երիտասարդ կատարողներին։ Նորին սրբությունը ողջունեց հյուրերի այցը Մայրաթոր Սուրբ Էջմիածին, բարձր գնահատեց Փյունիկ հիմնադրամի ու համանախագահ ազգային բարերար Գաբրիել Չեմբերջանի գործունեությունը։ Հայրապետը գնահատանքի խոսք ասաց մրցույթի կազմակերպիչներին ու ժյուրիի անդամներին, միջազգային փառատոնի անցկացման համար ներդրած ջանքերի համար։ Հույս հայտնեց, որ մշակութային այս նախաձեռնությունը շարունակական կլինի։ Ինչպես որ գիտեք, ազգի 5 տարի առաջ, երբ որ մենք Գյումրիի փառատոն